Partenerii niște hokebanakan tun internat poaki hokebuj narachin bajan munki avak bushkrochet agresiv barkagit drsevoroh hokekan aroghchutyan khntirner unetsogh poaki bnakchi nkatmamb katarelen brni gortsoghutyunner. Metaghia shghtan kapelov hivandi vorovayni hatvatsin yev fikselov jerrutsman martkotsits tevakan zhamanak kirarelen fizikakan zspum. Այս անմարդկային վերաբերմունքին արժանացած երիտասարդ նովունի հոգեկան առողջության լուրջ խնդիրներ եւ համարվում է պոակի ամենաբարդ պացիենտը, բարույթն իրականացնող մարմնի խոսքերով տևական ժամանակ իր կենցաղը կազմակերպել է հատակին դրված ներքնակի վրա. Վարդենիսի նյարդահոգեբանական տուն ինտերնատ պոակի տնորենի եւ մյուս աշխատակիցների մասով քննվող քրեական գործի քննությունն ավարտվել է եւ օրեր առաջ անձնվել դատարան։ Նախաքննական մարմնի հաղորդմամբ Վարդենիս նյարդահոգեբանական տուն ինտերնատ ՊՕԱԿ-ի բժիշկ հոգեբույժին, նույն ՊՕԱԿ-ի առաջին բաժանմունքի ավագ բուժքրոջը, ագրեսիվ վարքագիծ դրսևորող և հոգեկան առողջության խնդիրներ ունեցող խնամակալի նկատմամբ քրեական օրենսգրքի 195-րդ հոդվածով նախատեսված բռնի գործողություններ կատարելու համար մեղադրանք է առաջադրվել։ Մասնավորապես, տևական ժամանակ օրվա ընթացքում 4 ժամից ավելի ընդհուպ ամբողջ գիշեր տուժողի նկատմամբ կիրառել ֆիզիկական զսպում։ Մետաղյա շղթան կապելով վերջինիս որովայնի հատվածին, փաթաթված կտորի վրայից եւ ֆիքսել ջերուցման մարտկոցի, նրա կենցաղը կազմակերպելով հատակին դրված ներքնակի վրա։ Վերոնշյալ գործողությունների արդյունքում էական վնաս է պատճառվել ՊՕԱԿ-ի բնակչի իրավունքներին, ազատություններին եւ օրինական շահերին։ Խախտվել են նրա սահմանադրությամբ երաշխավորված ֆիզիկական անձեռմխելիության, մարդասիրության, բարեկիրթ եւ չնվաստացնող վերաբերմունք ստանալ իրավունքները։ Ուժող անձը հանդիսանում է հոգեկան խնդիրներ, հոգեկան առողջության խնդիրներ ունեցող անձ, մասնավորապես նրա մոտ ախտորոշվել էր ծանր մտավոր հետամնացության, բարքային նշանակալի խանգարումներով և ցնցումային նոպաներով ախտորոշում, որ հետ կապված վերջինս տարբեր հոգեբուժական հիմնարկում ստացել էր բուժում, այնուհետև տեղափոխվել էր Վարդենիսի նյարդահոգեբանական տուն ինտերնատ, որտեղ վերջինս հետ կապված դարձյալ բուժումները շարունակվել են եւ ըստ նախաքննության տվյալների փաստորեն տվյալ նյարդահոգեբանական տուն ինտերնատում իրականացվել են վերջինս նկատմամբ խնամքի եւ սպասարկման ծառայությունները ոչ պատշաճ, մասնավորապես տնորենի հետ կապված իր գործառութային պարտականությունները վերջինս ոչ պատշաճ է իրականացնել, չապահովելով այդ ծառայությունների արդյունավետությունը, ինչի հետևանքով աստորեն տվյալ հիմնարկի հոգեբուժի կողմից, մեղադրյալներից մեկն է, ինչպես նաև ավագ բուժքրոջ կողմից ցուցումներ են տրվել տվյալ անձի նկատմամբ ֆիզիկական զսպման միջոցներ կիրառելու, որը ըստ էության հոգեբուժական հիմնարկի հետ կապված օրենքով թույլատրելի է, սակայն այս դրույթները խախտվել են նրանով, որ ըստ օրենքի թույլատրվում է չափահաս անձի նկատմամբ 24 ժամվա ընթացքում կիրառել ֆիզիկական զսպման միջոց կապելու եղանակով, բայց մաքսիմում 4 ժամվա կտրվածքով, իսկ դրանից ավել են փաստորեն այս անձին հոգեբուժի եւ ավագ բուժքրոջ ցուցումով կապել այս վարույթով տուժողին, ընդ որում կիրառել են տրավմատիկ միջոց, որը հանդիսացել է մետաղյա շղթան։ Նախաքննության տվյալներով հիմնավորվել է, որ 2022 թվականի հոկտեմբեր ամսից մինչև 2023 թվականի փետրվարի 16-ը ներառյալ տուժողին հոգեկան առողջության խնդիրներ ունեցող անձի կենցաղը կազմակերպել են այդ կերպ ջերուսման մարկոցի տակ դրված ներքնակի վրա, որտեղ վերջինը սնվել եւ ըստ էության իր կեցությունը այդպես են ապահովել։ Օրվա հերթապահ բուժքրոջը եւ սանիտարին մեղադրանք է ներկայացվել ֆիզիկական այլ բռնի գործողություն իրականացնելու հետ կապված, հոգեբուժին եւ ավագ բուժքրոջը այդպիսի այլ բռնի գործողությունները կազմակերպելու հետ կապված, իսկ ՊՕԱԿ-ի տնորենին ծառայողական պարտականությունները ոչ պատշաճ կատարելու հետ կապված քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով։ Վերոգրյալի հիման վրա դատախազը 2023 թվականի սեպտեմբերի 27-ին ՊՕԱԿ-ի տնորենի նկատմամբ հարուցել է հանրային քրեական հետապնդում։ Նախաքննությունը հանձնարարվել է քնչական խմբին, կատարվել է բազմածավալ քնչական գործողություններ եւ հավաքված ապացույցները գնահատելով կազմվել է մեղադրական եզրակացություն 2023 թվականի հոկտեմբերի 9-ին, նախաքննության ընթացքում
Valoții necatma păsăuțul irecan asnă odată hazi comis, voroșumere în ca astfel, nășfați poachit în orenin, hoche bujin, și pe snaev tăvial bajan munchi avac buș căroce, și pe snaev anzna ca azmiți ievăs ieri cu anzi, am opatascan căreacan oren zgârchi hotvasnerov, căreacan heta pentru haluțelu vera berial, nerca astfel în megadrancner. Եվ քրեական վարույթը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է արդեն դատականության։ Քրեական վարույթն ավարտվել է, սակայն մեղադրյալները շարունակում են պնդել իրենց անմեղությունը։ Պոակի տնորենի եւ ավակ բուշքրոջ պաշտպանությունը ստանձնած Անահիտ Սաղաթելյանի գնահատմամբ այս գործը հիմնված է կեղծ ապացույցների հիման վրա։ Որևէ անձ այդպես շղթայով չի պահվել։ Եթե նույնիսկ մի պահ պայմանականորեն ընդունենք, որ դա շղթայով պահվել են, շղթայով զսպում կատարվել է, իհարկե այդ հիվանդությամբ տարապողներին նաև ցուցված է զսպումներ, չնայած գործով չի երևում, որ զսպումներ համենայն դեպս 2023 թվականին եղել են, բայց նախաքնական մարմինը ինքն է ասում, որ այդ շղթան ոչ թե շղթայով անձը կապված է եղել, այլ ինչ որ հագուստից, ինչ որ կտորի հարմարեցած ինչ որ բանից է այդ շղթան կապվել, որպեսզի անձը չկարողանա կրծել, որովհետև այս տուժող Նարեկ Մովսիսյանը բավականին խնդրահարույց անձնավորություն է եղել եւ ինքնավնասման հակումներով ինքն իր մատներն է կրծել, ինքը իր շրթունքներ է կրծել, ինքը խորը մտավոր հետամնաց անձնավորությունը եւ որևէ էմոցիաներ կամ որևէ կոնտակտի արկա չի ենթարկվում, չի գնում բացառությամբ հարցակվելուց կամ ինքն իրեն վնասելուց շրջապատին վնաս տալուց։ Ավելին, պաշտպանական կողմը վստահեցնում է, այդքան քննարկվող շղթան որպես իրեղեն ապացույց չի վերցվել։ Ի սկզբանե այս ամբողջ գործը հիմնված էր իբրև թե գլխավոր կենտրոնական ապացույցը այն էր, որ տեղազնությամբ, դեպքի վայրի զնությամբ բնակչին գտել են կապված վիճակում այդ շղթայի հետ միասին։ Սակայն ամիսներ անց ուսումնասիրելով, հետազոտելով այդ ապացույցը, զնության վերաբերյալ արձանագրությունը, պարզվեց, որ այն չի համապատասխանում քրեական դատավարության օրենսգրքով սահմանված պահանջներին, եւ այդքան տարփողված, այդքան հնչեղություն ստացած շղթան անգամ որպես իրեղեն ապացույց չի վերցրել։ Ես հիմա գիտեմ ինչու չի վերցվել։ Այն պարզ պատճառով, որ դա չի եղել։ Հետո քնչական մարմինը չի խորշել եւ 7 ամիս անց իր այս նոր մեղադրանքը հիմնավորելու համար, չգիտես որտեղից, ինչ պահանջով, ում միջնորդությամբ կամ ինչ ընթացակարգով գործի նյութերին, վարույթի նյութերին կցել է թվով 23 նկարներ, որտեղ երևում են Նարեկ Մովսիսյան այդ գործով տուժող անձը կապված վիճակում, տարբեր տեսանկյուններից նկարված, եւ քնիչը դա ներկայացնում է որպես փետրվարի 16-ին կատարված նկարահանումների արդյունքում ստացված նկարներ, բայց թե քանի հատ են դրանք եղել, ով է նկարել, երբ, ինչու համար, այդ պատասխանները բաց են մնում։ Այդ շղթայի մասին այդ երկու անձնավորությունների ցուցումներն են ընդ որում։ Իրանք ասում են հոկտեմբեր տևական ժամանակ 2022 թվականի հոկտեմբեր ամսից մինչև փետրվարի 16-ը տևական ժամանակ այդպես կապել են եւ կապած անցկացրել են, կազմակերպել են այդ անձնավորության կենցաղը։ Սակայն մենք մեր ձեռքի տակ ունենք պաշտպանական, ասենք, ապացույցներ, տվյալներ, որ այդ անձնավորությունները տվյալ ժամանակահատվածում չեն աշխատել։ Փաստաբանի խոսքով քրեական վարույթի նյութերում առկա լուսանկարներում տուժողը տարբեր հագուստներով է։ 23 նկարներում, որոնք իբրև կատարվել են 1 օրվա ընթացքում այդ օրը, Նարեկ Մովսիսյանը տարբեր հագուստներով է, թեև դեպքի վայրի զնության արցանագրությամբ արցանագրված է, որ վերջինս հագին եղել են սև գույնի
վերև եւ սև գույնի ներքև շորերը, իսկ այս նկարներից ակնհայտ է, որ հագուստների գույներն անգամ տարբեր են։ Վերևի մասը կապույտ գույն է, ներքևի մասը սև գույն։ Այսինքն դա երևի թե, ոչ թե երևի թե, մենք հաստատ միջնորդություն ենք ներկայացնելու դատարանին, որպեսզի ապացույցը անթույլատրվելի ճանաչվի և ապացույցների շարքի ցանվի։ Մեղադրյալ հանդիսացող ՊՕԱԿ-ի հոգեբույժի պաշտպանությունը ստանձնած Արթուր Մանուկյանը ընդգծեց, որ երբ գործը տեղափոխվել է արդեն հատկապես կարևոր գործերի քննության վարչություն, քննության ընթացքը փաստաբանի կարծիքով բարեխիղճ ապահովվել է։ Նախաքննության ողջ ընթացքում մենք հենց սկզբից, կարելի ասել, մենք պնդում ենք, որ հոգեբույժ Միքայել Կահրամանյանը կապ չունի նշված հոգեկան հիվանդին շղթայով կապելու հետ։ Միքայել Կահրամանյանը չի հանդիսանում պաշտոնատար անձ, վերջինս ՊՕԱԿ-ում իրականացնում է բացառապես բժշկական մասնագիտական գործառույթներ, հետևաբար չի կարող նշված հանցակազմի սուբյեկտ հանդիսանալ։ Միաժամանակ մշտապես պնդել ենք, որ կատարվածը խոշտանգում չէ, այլ թերևս կարգապահական խախտում է, մի շարք փաստարկներ էինք ներկայացրել, ընդ որում այդ կարգապահական խախտումը կատարողն էլ Միքայել Կահրամանյանը չէ։ Նախաքննության վերջնական արդյունքներով քննչական մարմինը և դատախազությունը բավական օբյեկտիվ գտնվեցին, եկան այն եզրահանգման, որ խոշտանգում չկա նկարագրված արարքում, Միքայել Կահրամանյանը պաշտոնատար անձ չէ եւ այլն։ Այսինքն նրանց մի շարք վերջնական գնահատականներ մեզ համար լիովին ընդունելի, օբյեկտիվ եւ հիմնավորված էին։ Դրա հետ մեկտեղ մեղադրանքը ոչ թե վերացվեց, այսպես ասած, այլ փոփոխվեց եւ մեղմացվեց, մի շարք անձանց մեղադրանք առաջադրվեց Նարեկ Մովսեսյանի նկատմամբ բռնի գործողություններ, ոչ իրավաչափ բռնի գործողություններ կատարելու համար, Միքայել Կահրամանյանին էլ մեղադրանք առաջադրվեց նշված արարքը իբր կազմակերպելու համար։ Այսպես ասած, ծեցի կազմակերպման մեղադրանքը ինձ համար այնքան էլ հասկանալի եւ ընդունելի չէ, սակայն այս մասով եւ մեր հետագա ասելիքը մենք նախընտրում ենք արդեն բացահայտել դատարանը։ ՊՕԱԿ-ի ավագ Բուշքրոջը մեղադրանք են առաջադրել, որպեսզի կարողանան հետագա ընթացք ապահովել, այլ կերպ ասած մեղադրանք առաջադրել ՊՕԱԿ-ի տնորենին։ Այս կարծիքն ունի փաստաբան Անահիտ Սաղաթելյանը։ Առանց Բուշքրոջ մեղադրանք առաջադրելու Կարեն Խաչատրյանին հնարավոր չէր մեղադրանք առաջադրել։ Ուստի որպես կապ Նարինե Զարոյանին էր մեջ բերել, որ վերջինս ցուցում է տվել, որպեսի մնացած սանիտարներն ու հերթապահ անձնակազմը վերջներից կապի։ Մենք կապ հաստատեցինք նաև գործով մեղադրյալ ՊՕԱԿ-ի հերթապահ Բուշքրոջ պաշտպանությունը ստանձնած Արթուր Խաչիկյանի հետ, ով մեզ հետ հեռախոսազրույցում ներկայացրեց գործի համար էական նշանակություն ունեցող մի շարք հանգամանքներ։ Քան Մասանյանն ընդունում էինք, որ ցուցումը ստացել ավագ Բուշքու Նարինե Զարոյանի եւ կատարել այդ ցուցումը, որտեղ այլ կերպ հնարավոր չի եղել հիվանդին զոհել։ Նարինե Զարոյանը ի սկզբանե ժխտել է այդ հանգամանքը, որտեղ ինքը չէր կարողանում ցուցում տալ, առավել ևս, որ որևէ շղթա այդտեղ չի եղել։ Խնդիրը կայանում է նրանում, որ մասնավորապես Հիվանդ Նարեկ Մովսեսյանին, ով տարապում է կանր մտավոր հետամնացության, վարկային նշանակալի խանգարումներով, ցնցումներով, նոպաներով, խոսքը բավականին ծանր հիվանդություն է դրա մտավ ավտորոշը, նա զսպան միջոցը ոչ պատշաճ իրականացնում համար։ Պաստանորապես այդ ոչ պատշաճ իրականացումը կարանում է նրանում, որ ֆիքսել են հիվանդին Ջերուսան մարդկոցից տավանով, նախաքննության մարմինը պնդում է, որ շղթայով, ինչի և որ հոգեկան տառապան կարող է պատճառել, ոչ մարդկային պայմաններում նրան պահելու համար, այստեղ հենց բանալին ինչն է, շղթայով կապել, այսինքն եթե ծավալով են կապում կամ ինչ մեկ այլ միջոցով, այդ խնդիրը չէր առաջանում։ Ինչևէ, քննության ընթացքում պարզվեց, որ Խանում Ասլանյանը խոշտանգման որևէ գործողություններ չի կատարել, վերաբերապես նրա առաջադրված մեղադրանքը ֆիզիկական ներգործություն կատարել, այսինքն բռնի գործողություններ կատարել, ինչ որ ակացնում է
հոգեբուժական օգնության մասին օրենքով ծառայված պարտքին։ Քրեական գործի տեղափոխումից հետո մի շարք մեղադրանքներ փոփոխվեցին եւ առավել մեղմացվեցին։ Սակայն ՊՕԱԿ-ի տնօրենի մասով խափանման միջոցի փոփոխություն տեղի չունեցավ։ Նրա նկատմամբ կիրառվել է խափանման միջոց գրավ 5 միլիոնի չափով պաշտոնավարման կասեցում և Հայաստանի Հանրապետության սահմաններից բացակայելու արգելքը նոր մեղադրանքով, եթե նա վերացվել է, բնականաբար նրա հետ պետք է վերացվեին նաև այդ խափանման միջոցները, և նոր մեղադրանքի հետ, նոր քրեական հետապնդման հետ պետք է նոր խափանման միջոցի հարց լուծվեր։ Այսինքն այն հոդվածով, որ 10-15 տարի է նախատեսում, և այս հոդվածով, որ 1-4 տարի է ընդամենը պատիժը, այդ ծանր խափանման միջոցները իրավաչափ չեն և համաչափ չեն։ Մենք գիտում ենք, որ արդարացված միջոց է եղել իրենց մոտ, քանի որ նաև պետք է հաշվի առնենք, որ նշված հիվանդը ինչ վիճակով չի համապատասխանում այն պայմաններին, ինչ որ Վարդենսի տուն ինտերնատում որտեղ որ բուժում են նշանակում։ Ինտերնատի տնօրինությունը քանիցս դիմել է պայության նախարարություն, խնդրել է, որ տեղափոխեն հատուկ պայմաններով հարմարեցված բուժկենտրոն հիվանդի, քանի որ իրենց մոտ, ինչպես նշեցի, չկա համապատասխան կահավորանք կամ այդ պրոֆիլի հիվանդանոց չի, սակայն չեն տեղափոխել և ինտերնատի աշխատողները իրենք միջոցներով գտել են զրպան մեխանիզմ։ ՊՕԱԿ-ի սանիտարի աշխատանքն իրականացնող անձի պաշտպանները հաղորդման իրենց մասնակցությունն ունենալու և իրենց վստահորդի շահերը ներկայացնելու մեր առաջարկինի պատասխան հայտնեցին, որ այս պահին իրենց հարմար չէ տեսանկարահանվել կամ հեռախոսազանգով որևէ տեղեկատվություն հայտնել։ Հավանաբար իրենց մեկնաբանությունները պահում են դատարանում ներկայացնելու համար, իսկ մենք կշարունակենք հետևել դատավարության ընթացքին և օբյեկտիվորեն ներկայացնել մեզ հասանելի փաստերն ու տեղեկությունները այս քրեական գործի հետ կապված։ 33-ամյա տղամարդը փողերի լվացմամբ օրինականացրել արտասահմանյան բանկերի քարտապաններից հափշտակված մոտ 115 միլիոն դրամ։ Նա փաստացի տիրապետելով անհատ ձեռնարկատերերի և սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության դրամական շրջանառություն իրականացնելու վերաբերյալ անհրաժեշտ փաստաթղթերին, կարողացել է հարկային պարտավորությունների գերավճար գումարները հետ ստանալու վերաբերյալ անհատ ձեռնարկատերերի անունից Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեին ներկայացրել էլեկտրոնային դիմումներ ու փաստացի հետ ստացել նշված գումարը։ Ստացվում է, որ շրջանառության մեջ դնելով ու օրինական տեսք հաղորդելով տղամարդը տնուրինել է հանցավոր ծագում ունեցող նշված գումարները։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնում փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ մի խումբ քննությամբ դեռևս չպարզված անձինք նախնական համաձայնությամբ 2021 թվականի հուլիս-հոկտեմբեր ամիսներին Արաբական Միացյալ Էմիրություններում գործող 5, Կատարում գործող 3 բանկերի ֆինանսական ծառայություններ տրամադրող ավստրալիական ընկերության և 1 բանկի թողարկած բանկային քարտերի շահառուներից համակարգչի միջոցով հափշտակել են ավելի քան 190 միլիոն դրամին համարժեք արտարժույթ։ Մի խումբ դեռևս ինքնությունները չպարզված անձինք նախնական համաձայնությամբ արտասահմանում գործող մի շարք բանկերից, ինչպես նաև ֆինանսական ծառայություններ մատուցող ընկերությունից համակարգչի միջոցով հափշտակել են առանձնապես խոշոր չափերի ավելի քան 190 միլիոն ՀՀ դրամ։ Հայաստանյան բանկերից մեկի կողմից սպասարկող համակարգով հափշտակված ավելի քան 190 միլիոն ՀՀ դրամ գումարը ուղղվել է պետական վճարումների էլեկտրոնային միասնական հարկերի վճարման համակարգին, հաշվին ավելի շուտ, որպես Հայաստանում գործող թվով 8 ԱԶ-ների և 1 ՍՊ-ի։ Քննությամբ պարզվել է, որ նշված ԱԶ-ներից մեկը և ՍՊ ընկերությունը պատկանում է Երևանի 33-ամյա քաղաքացուն։ Իդեպ փոխանցումները Հայաստանյան բանկերից մեկի միջոցով կատարվել է Երևան քաղաքի 33-ամյա բնակչի համաձայնությամբ և գիտությամբ։ Արտասահմանյան բանկերի քարտապանների բողոքների և կասկածելի գործարքներ համարվելու պատճառով վերոհիշյալ գումարի մի մասը վերադարձվել է քարտապաններին, սակայն գումարների մի զգալի մաս այնուամենայնիվ ուղղվել է 33-ամյա տղամարդուն։ Հաշտակված վերոհիշյալ գումարից առանձնապես խոշոր չափերով ավելի քան 59 միլիոն դրամը
նույն բանկի կողմից որպես կասկածելի գործարք համարվելու, ինչպես նաև արտասահմանյան բանկերի քարտապանների կողմից բողոքների առկայության պատճառաբանությամբ վերադարձվել են նույն քարտապաններին։ Իսկ մնացած ավելի քան 131 միլիոն դրամը տարբեր մասնաբաժիններով փոխանցվել է պետական վճարումների հարկերի պետական վճարումների էլեկտրոնային միասնական համակարգի հաշվին, որպես թվով 5 ԱԶ-ների եւ 1 ՍՊ ընկերության հարկերի վճարում այն պայմաններում, երբ նշված անհատձեռնարկատիրությունները եւ ընկերությունը կամ չեն ունեցել ուտակված հարկեր կամ ունեցել են չնչին չափով հարկեր։ 33-ամյա տղամարդը հանցավոր ճանապարով ձեռք բերված գումարներին օրինական տեսք տալու համար գործի է դրել իր մտավոր ողջ ներուժը։ Հաջողել է գումարները դնել օրինական շրջանառության մեջ։ Հիշալ 33-ամյա տղամարդը, փաստացի տիրապետելով ԱԶ-ների, վերահիշալ ԱԶ-ների եւ ՍՊ ընկերության դրամական շրջանառության վերաբերյալ անհրաժեշտ փաստաթղթերին, պեկ միասնական հաշվից որպես գերվճար գումարներ հետ ստանալու նպատակով էլեկտրոնային դիումներ է ներկայացրել պետական եկամուտների կոմիտե եւ փաստացի ստացել է, տիրապետել, տնօրինել է հանցավոր ծագում ունեցող ավելի քան 115 միլիոն դրամ գումար։ 2020 թվականի օգոստոսի 29-ին հսկող դատախազի կողմից բավարարվել է 33-ամյա տղամարդու նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին քննիչի միջնորդությունը եւ ձերբերված փաստերի հիման վրա վերջինիս ներկայացվել է մեղադրանք Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 296-րդ թոդվածի 3-րդ մասի 3-րդ կետի հատկանիշներով։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանավորումը, որը հետագայում դատարանի որոշմամբ փոխարինվել է 3 միլիոն դրամի չափով գրավով։ 33-ամյա տղամարդու կողմից փողերի լվացման վերաբերյալ վարույթը առանձնացվել է եւ մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատախազին այն հաստատելու եւ դատարան ուղարկելու համար։ Նշեմ, որ նշված 33-ամյա տղամարդու նրա այդ փող կապացված ԱԶ-ների շարժակային վարշարժգույքերի վերադրվել է կալանք, իսկ համակարգչային հափշտակության վերաբերյալ հեքերական օրենսգրքի 257-րդ հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետով վարույթի նախաքննությունը շարունակվում է։ Արտասահմանյան բանկերից տեխնոլոգիաների կիրառմամբ առանձնապես խոշոր չափերով հափշտակություն կատարած անձանց ինքնությունը պարզելու, հայտնաբերելու եւ քրեական պատասխանատվության ենթարկել ապահովելու ուղղությամբ միջոցառումները շարունակվում են։ Գաղտնիք չէ, որ ալկոհոլի չարաշահումը հանգեցնում է լուրջ իրավախախտումների եւ հանցագործությունների, սակայն այս անգամ հանցանք կատարած անձը չարաշահել էր ոչ թե ալկոհոլն, այլ ջրով բացված բժշկական սպիրտը։ Տղամարդն, ով 15 տարեկանից սկսած կատարել է մի շարք հանցագործություններ եւ դրանց համար տարբեր տարիների եղել դատապարտված, ճաշկերույթի օրը իր մոտ առկա ծալովի դանակով կյանքից զրկել է իր իսկ ընկերոջը։ Ճաշկերույթի ժամանակ տղամարդը դանակի 4 հարվածների միջոցով սպանել է ընկերոջը։ Քննության պարզվել է, որ վերջինս նախկինում ունեցել է մի շարք դատապարտություններ։ 2023 թվականի օգոստոսի 24-ին ժամը 14:15-ին Ալավերդի բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել այն մասին, որ կրծքավանդակի ձախ կողմնային պատի կտրած ճակատ թափանցող երկու վերքեր ախտորոշմամբ Ալավերդի քաղաքի Սանահին Սարահարթ թաղամասի Ճոպանուղու մոտակայքից շտապօգնության խմբի կողմից իրենց մոտ է տեղափոխվել նույն քաղաքի 46-ամյա բնակիչը, ով նույն օրը բժշկական կենտրոնում մահացել է։ Ձեռնարկված անհետաձգելի միջոցառումների արդյունքում պարզվեց, որ վերջինս նշված վնասվածքները ստացել է իր ծանոթի տանը հացկերույթի ժամանակ, իր և մասնակիցներից մեկի 61-ամյա համակարգացու միջև առաջացած վիճաբանության ընթացքում։ Ալավերդի քաղաքի Պղնձագործներ փողոցի հարավանությամբ գտնվող նախկին Ճոպանուղու հարակից այգում համակարգացու հետ հացկերույթի ընթացքում ոգելից խմիչք օգտագործելու ժամանակ վիճաբանություն է առաջացել համակարգացու հետ և վերջիններից միմյանց կողմից վիրավորանք հասցնելու հարցի շուրջ ցակած վիճաբանության ընթացքում իր մոտ գտնվող ծալովի դանակով 4 անգամ հարվածներ է հասցրել նրա կրծքավանդակի հատվածին, այդ կերպ սպանելով համակարգացում։ Նախաքննության ընթացքում կատարված դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է հանցագործության գործիք հանդիսացող դանակը։ 61-ամյա տղամարդը ձերբակալվել է եւ տվել ինքնախոստովանական ցուցում։ Միջնորդություն է հարուցվել Լոռու մարզի առաջնահատական ինտերնավարության դատարան Ալավերդի քաղաքի բնակչի նկատմամբ որպես խափան միջոց կալանք կիրառելու մասին, որը դատարանի կողմից բավարարվել է եւ վերջինիս նկատմամբ որպես խափան միջոց է կիրառվել երկամսյա ժամկետով կալանքը։
քրեական վարույթով հարցակննվել են մի շարք վկաներ, որոշումներ են կայացվել տատա գենետիկական, դիակի տատա բժշկական այլ փորձա եւ այլ փորձակնություններ նշանակելու մասին։ Հանձնարարությունները տրվել հետաքննության մարմնին, կատարվել են մի շարք հարցումներ։ Հանցան կատարած 61-ամյա տղամարդը դեռևս շատ փոքր, հասակից, տարբեր տարիների եղել է դատապարտված։ Կատարել է մի շարք հափշտակություններ, պատճառել մարմնական վնասվածքներ այլ անձանց։ Կատարվում են քնչական եւ վարույթային այլ գործողություններ դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Նախաքննությունը շարունակվում է։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության հերթական բացահայտումը ներկայացնում է մեր լրագրող Էլիզա Գալուստյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս հանդորագիրը փոխանցել եմ։ Շատ լավ, խնդրեմ ձեր ապրանքը։ Այսօր։ Ստեցին։ Պարզվում է, որ միայն հանդորագիրը հեռախոսով ցույց տալը դեռ բավարար չէ, որպեսզի համոզվեք, որ ձեր գումարը փոխանցվել է։ Գեղց անդորագրերի միջոցով երիտասարդին հաջողվել էր խաբել ոչ միայն քաղաքացիներին, այլև մի շարք խանութ սրահների։ Թանկարժեք հագուստ գնել շատերն են ցանկանում, որոշները դրանց համար քրտնաջան աշխատում են, պարտքեր կուտակում, ոմանք էլ պարզապես ընտրում հանցավոր ճանապարհ։ Գեղց անդորագրի միջոցով խաբեությամբ երիտասարդին հաջողվել էր մոլորեցնել մի շարք թանկարժեք հագուստի խանութ սրահների աշխատակիցներին։ Ոմանք քաղաքացի Զանգարում Արձյոլի կոշիկի խանութ պատվիրում թանկարժեք 350 000 դրամանոց կոշիկ, ներկայանում իբրև թե իրենց հին հաճախորդ։ Պատվերը ձևակերպում են ազատության 9 հասցեի մոտ։ Արաքիչը մոտեցնում է ապրանքը Կարեն անունով ներկայացած քաղաքացին, ասում է «Սպասիր, ես մոտենամ տանից փողով իջացնեմ»։ Մուտքերը երկկողմանի են լինում։ Այս շենքի դիմացի հատվածից մտնում է, դուռը փակում է, հետևի կողմից փախչում է։ 18-ամյա մի քաղաքացի ոստիկանության Արաբկիրի բաժնում տվեց հաղորդում սեպտեմբերի 27-ին տեղի ունեցած խարդախության վերաբերյալ, որը կրկին կապ ուներ Կարեն անունով անձի կողմից կատարած հանցանքի հետ։ Պարզվել էր, որ վածափավելվածի միջոցով երիտասարդի հետ կապ հաստատած և Կարեն անունով ներկայացած անձը ցանկացել է գնել նրա բջջային հեռախոսը։ Երեկոյան ժամի հանդիպել են ազատության պողոտայում պայմանավորվել, հետո այդ ոման Կարենը, վերցնելով երիտասարդի բանկային քարտի տվյալները, զանգահարել է ընկերոջը, խնդրել այդ քարտի հաշվեհամարին ուղարկել պայմանավորված գումարը և որպես մուծման ապացույց իր հեռախոսին ուղարկել համապատասխան անդորագրի նկարը։ Հաշված րոպեներ անց անդորագրի նկարը ուղարկված էր, ոման Կարենը վերցել է հեռախոսն ու հեռացել, իսկ երիտասարդը միայն որոշ ժամանակ անց գումարն այդպես էլ չստանալով հասկացել էր, որ անդորագիրը կեղծ է։ Հաջորդ դեպքը տեղի ունենում արդեն սեպտեմբեր ամսվա վերջին, սեպտեմբերի 27-ին, զանգարում է, ներկայանում է նորից Կարեն անունով մի քաղաքացու, ով լիստեմ հարթակում տեղադրել էր հայտարարություն հեռախոսի վաճառքի մասին, պայմանավորվում են ինչ-որ տեղ, մեր կողմից նշված անձը մոտենում է, ներկայանում է Կարեն անունով, զանգահարում է իբրև թե բանկային քարտի տվյալները վերցնում է, իբրև թե գումարը փոխանցեն, կեղծ անդորագիրը ներկայացնում, թե իբրև գումարը փոխանցված է, ապրանքը վերցնում եւ հեռանում է։ Խաղաղության մեխանիզմը սակայն չէր աշխատել, Արաքիչը հասկացել էր, որ ինչ-որ բան այն չէ։ Սակայն Կարեն անունով ներկայացած անձն ու իր հետ եկած մեկ այլ երիտասարդ Արաքիչից բացահայտ հափշտակել էին կոշիկներն ու դիմել փախուստի։ Այլ կերպ ասած, խարդախությունը վերածվել էր կողոպուտի։ Պարզվել է, որ Կարեն անունով ներկայացած անձի հանցավոր գործնեությունները այսքանով չեն ավարտվել։ Նմանատիպ դեպք եւս ունենում ենք հոկտեմբերի 3-ին, նույն մեխանիզմով զանգում է կեղծ անունով ներկայանում է, հեռախոսը վերցնում է, կեղծ անդորագիրը հեռախոսի միջոցով ներկայացնում է և հեռանում է։ Արաբկիրի քրեական հետախույզները համադրեցին այս բոլոր դեպքերի հանգամանքները, նաև ձեռնարկեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Առաջ քաշած վարկածը, որ բոլոր հանցագործություններին մասնակից է նույն անձը, հաստատվեց։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվեց, որ կողոպուտն ու խարդախությունները կատարել է 28-ամյա մի տղամարդ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ վերնաշված անձագործությունները կատարել է Գեղարքունիքի մարզի Մարտունի վարչական շրջանում հաշվառված ոմն քաղաքացի Հովանիսյանը, ով մեր կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում 20 թվականի հոկտեմբերի 21-ին հայտնաբերվել է, ներկայացվել է ոստիկանություն։ Բացառված չէ, որ նման խարդախություններից տուժել են նաև այլ անձինք, որոնք կարող են դիմել ոստիկանության Արաբկիրի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102։ Խուզարկություն միևնույն օրը երկու բնակարաններում։
Եվ արդյունքում պարզվել է, որ ամուսինները բնակարանում ստեղծել են սինթետիկ թմրանյութերի լաբորատորիա, իսկ 33 ամյա կնոջ մյուս բնակարանում իրավապահները հայտնաբերել են մարիխուանա և զիպ փականով 187 տոպրակ նախատեսված թմրամիջոցներ իրացնելու համար։ Խուզարկության ողջ ընթացքը տեսանկարահանվել է օպերատիվ ստորաբաժանման աշխատակիցների կողմից։ Թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունում ստացվել էին օպերատիվ տեղեկություններ, որ Երևանի 33-ամյա բնակչուհին Ռուսաստանի Դաշնության քաղաքացի հանդիսացող ամուսնու հետ միասին իրացման նպատակով ապօրինի ձեռք են բերում պատրաստում և պահում խոշոր չափերի տարատեսակ թմրամիջոցներ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Կոտայքի մարզի Գառնի գյուղի իրենց առանձնատանը իրավապահները հայտնաբերեցին ապօրինի թմրամիջոցներ պատրաստելու համար նախատեսված լաբորատորիա և մարիխուանա ստանալու սարքավորումներով հատուկ կահավորված տարածք։ Ստացած օպերատիվ տեղեկության հիման վրա քնչական կոմիտեի Աբովյանի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում Կոտայքի մարզի Գառնի գյուղում իրականացվել է խուզարկություն, որտեղից հայտնաբերվել է մասնավորապես 59.5 գրամ մեֆեդրոն տեսակի թմրամիջոց, 51 գրամ կշռով մետամֆետամին տեսակի թմրամիջոց, 8 գրամ մարիխուանա տեսակի թմրամիջոց, 30 հատ մշակված կանեպի բույսեր աճեցված տարբեր տարաների մեջ հարմարեցված պայմաններում, թվով 23 հատ տարաներ, որոնց մեջ առկա էին մոտ 12 լիտր տարբեր տեսակի քիմիական նյութեր և պրեկուրսորներ նախատեսված թմրամիջոց պատրաստելու համար։ Թմրամիջոցներն ամուսիններն իրացնում էին համացանցի միջոցով։ Խուզարկություն է կատարվել նաև 33-ամյա բնակչուհու Երևանում գտնվող բնակարանում, որտեղ իրավապահները կրկին հայտնաբերել են մի շարք թմրամիջոցների փաթեթներ։ Նույն քրեական վարույթի շրջանակներում խուզարկություն է իրականացվել նաև 33-ամյա քաղաքացու բնակության վայրում Երևան քաղաքի Ֆուչիկի փողոցում, որտեղից նույնպես հայտնաբերվել է 1.19 գրամ մարիխուանա տեսակի թմրամիջոց, ինչպես նաև թվով 187 հատ զիպ փականով տոպրակներ նախատեսված թմրամիջոցը իրացնելու համար։ Ըստ տեղեկությունների ամուսինները միայնակ չէին գործում։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում ձերբակալվել է ևս 3 անձ։ 33-ամյա քաղաքացուհին և նրա ազգությամբ ռուս ամուսինը ձերբակալվել են, ինչպես նաև ձերբակալվել են խմբի ևս 3 անդամներ, որոնցից մեկը նույնպես Ռուսաստանի Դաշնության քաղաքացի էր, ներկայումս 5 անձ գտնվում է կալանավորված։ Հատկանշական է, որ վերջիններից հաջողվել է 25 ճանապարհով Հայաստանի Հանրապետություն տեղափոխել պրեկուսորներ ու իրականացնել հանցավոր գործնեություն։ Իրավապահների կողմից ձերբակալվել են այս շղթայի հնարավոր բոլոր մասնակիցները։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Հանցանքի համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ինչպես բազմիցս նշել ենք, մեր հաղորդաշարը տրամադրում է անվճար իրավաբանական խորհրդատվություն, սակայն խնդրում ենք այցելելուց առաջ զանգ տալ նշված հեռախոսահամարին, գրանցվել և նոր միայն գալ հեռուստատեսություն, որպեսի զերծ մնաք անհարկի սպասելուց կամ առանց արդյունք տուն վերադառնալուց։ Այնպես որ զանգտվեք մեզ կամ գրեք մեր էլեկտրոնային փոստին, վստահ լինելով, որ մենք միշտ պատրաստ ենք շարժվել հանցանքի հետքով։